Բարեկամներ, մենք լրատվականի տաղավարում ենք, ձեզ հետ ես եմ, Խաչիկ Չալիկյան, հաղորդումը կոչվում է Հայացք Հայքից։ Բարեկամներ, իմ ինտերնետային անծանոթ բարեկամներից մեկը, այսպես մի ցանկություն հանձնարարական առաջարկեց խոսել եկեղեցու և ազգի մասին, այդ ազգ և եկեղեցի հասկացության մասին։ Իհարկե ես չեմ հավակնում թեման բացահայտել, դա շատ տարողունակ և բավական անշնորհակալ զգայուն թեմա է, բայց ես կփորձեմ երևույթները մեկնաբանել հոգևոր տեսանկյունից և իհարկե առաջնային խնդիրը դա կապել մեր այսօրվա այսպես ծրագրային դրույթների, մեր անելիքների, փորձել այսպես այսօրվա հոգևոր դաշտի համատեքստում գնահատել այդ խիստ բարդ երևույթները։ Չնայած թե ման շատ պատասխանատու է, ես կփորձեմ հնարավորին չափ անպատասխանատու խոսել։ Եվ այսպես, ամենաեականը նա է, որ դժվար է խոսել, ես այս դեպքում հավատը նկատի ունեմ, խոսել Աստծո հավատի մասին, եթե դու ոչ այսպես մոլերանտ հավատացյալ ես, ոչ էլ համոզված աթեիստ։ Այդ դեպքում խոսելը շատ դժվար է, բարեկամներ, սկսենք գուցե այստեղից։ Մենք անհնար է խոսել երևույթի մասին, որը հազարամյակների պատմական հենք ունի, նստվածք ունի, այդ առումով փորձենք հասկանալ, ես հոգևոր դաշտից, երբ որ փորձում եմ երևույթը գնահատել, շատ կարևոր մի հանգամանք, այդ հազարամյակների հոգևոր կրոնական եկեղեցիների, տարբեր աղանդների, մի խոսքով ես հավատի խառնի խուռն, այսպես օվկիանոսային հոսանքների արդյունքում 19-րդ դարի վերջում, 20-րդ դարի սկզբին գիտության զարգացմանը համընթաց ի վերջո մարդկությունը եկավ մի կետի, որտեղ նա Աստծուն վտարեց երկնքից, հիշենք Նիցշեի հայտնի արտահայտությունը, որ Աստված մեռել է, դա ցնցող եզրակացություններ իհարկե, և այսպես եվրոպական քաղաքակրթությունը կանգնեց հավատի հետ կապված մի հսկայական վակումի առաջ։ Եվ այդ դատարկությունը այն մինչև այսօր չի լծվել, բնականաբար խոսքը այստեղ չի վերաբերում եկեղեցիներին, հավատին, այդ խնդիրը արհեստականորեն ոչ ոք չի կարող արգելել, բայց խնդիրը նա է, որ իրոք մի հսկայական, քաղաքակրթական և սոցիալական շերտ զրկվեց հավատից։ Հիշենք թեկուզ 19-րդ դարը, երբ որ Ռուսաստանը լինելով թերևս աշխարհի ամենահավատացյալ աստվածավախ ժողովուրդը 20-րդ դարում դարձավ ամենաանհավատը, ոչնչացրեց եկեղեցիները, և այդ երևույթը առաջին հերթին արտահայտվեց հոգևոր դաշտում, մշակույթի հարցում, և այդ դատարկությունը փորձեցին լցնել անհատապաշտությամբ, ամեն մարդ փորձեց ինքը ստեղծել իր Աստծուն, ծնվեցին հազար ու մի իզմեր, և եթե մինչև 20-րդ դար մատների վրա կարելի հաշվել այդ ոճական ուղղությունները, ապա մի հսկայական հեղեղ նոր ուղությունների, նոր մանիֆեստների, նոր գրական, գեղարվեստական, նկարչական ոճերի, և այդ տարածքը լցվեց այն նույն գիտության մեջ, օրինակ գիտությունը փորձեց դա լրացնել Էյնշտայնի տիեզերական ուսումնասիրություններով, հարաբերականության տեսությամբ, Ֆրեյդի այդ հոգեանալիզով, Շտայների գործունեությամբ անտրոպոսոֆիական, դե էլ չենք խոսում ենդեղ Պիկասոն և են հարակից նկարիչների բանակը, իհարկե այդ դատարկության հետ միասին ծնվեցին նաև իրոք դրա հակակշիռը հոգևոր լուրջ պորտկումներ, Գարսիա Լորկա, Մայակովսկի, թերևս միայն Չարենցյանն բավական է այդ խնդիրը ամփոփելու համար, բայց ժամանակի ընթացքում այդ անհատապաշտական շարժումը, որը շատ հետաքրքիր է բնորոշել
Արգենտինացի հետաքրքիր արձակագիր Կորտասարը, որ ասում էր 2 անգամ 2 հավասար է 4 գումարած հաշվողը, այդ հաշվողի խնդիրը ի վերջո փորձեց այդ աստծո դատարկ տարածքը լցնել եսի անհատականության, այսպես ասենք, ավելցուկով։ Եվ այդ անհատապաշտական երևույթները կամաց-կամաց բերեցին այն ճգնաժամին, որը արտահայտվեց աբսուրդով, այդ էքզիստենցիալիզմի հաղթարշավով, բոլոր ոլորտներում այդ երաշտության մեջ հանկարծ հարմոնիան դադարեց գոյություն ունենալ, այդ նոր վիեննական դպրոցը, դոդեկաֆոնիան, թատրոնի երաշտության գրականությամբ, այ մենք տեսնում ենք, թե այսօր ի վերջո այդ ամեն ինչը եկավ, հանգեցրեց, այսպես ասենք, կարոնա համավարակի։ Այսինքն, մենք հիմա, եթե 19-ի վերջում 20-ի սկզբում հավատի հանդեպ այդպիսի հզոր ոտնձգություն շրջադարձ կատարվեց, հիմա մենք կանգնած ենք հերթական շրջադարձի առաջ, և այստեղ ես մեծ լկտիությամբ և հավակնոտությամբ կարող եմ իմ ընկալմամբ հայտարարել, որ այս աստծո նոր հայտնության խնդիրը ոչ թե վերադարձ է դեպի անցյալի արժեքներին, այլ այս դեպքում հանկարծ ինձ թվում է ամենահետաքրքիր երևույթը նա է, որ մենք պիտի կարծես թե սկսում ենք հասկանալ, որ աստծուն կարելի է հայտնաբերել ցանկացած երևույթի մեջ, ցանկացած արժեքի մեջ, մենք արդեն ստիպված ենք ապրել Աստծո հետ, ինչպես հեթանոր ժամանակներում աստվածներն ու մարդիկ իրար հետ էին, մեզ հիմա այս հսկայական ոչնչությանը ի հակակշիռ պետք են մեծ մասշտաբներ, և այս դեպքում ամեն օր լույսը բացվելու հետ մենք պետք է կարողանանք նորից հայտնագործել, բնականաբար խնդիրը Աստված բառը, այս դեպքում ես չեմ փորձի մեկնաբանել, որովհետև Աստված անիմանալի է, առավել ևս անիմանալիի մասին ցանկացած մտածում միշտ էլ իր հետ մեծ վտանգներ է պահանջում, այսպես ասեմ, Աստուն հավատալու ամենահզոր այսպես ազդակները դա այն է, որ Աստծուն հավատալ անհնար է, հենց դա է հավատի ամենահզոր գործոնը, գոնե այս դեպքում բնականաբար ես խոսում եմ իմ ընկալմամբ, և այսպես ես կարծում եմ Աստծո ներկայությունը ամենուր և ամեն ինչում պետք է կարողանալ տեսնել, և այսպես կրոնը չդիտարկել որպես Աստված ճանաչության միակ պայման, մանավանդ եթե մենք խոսում ենք կրոնի մասին, հստակ տարբերենք կրոնն ու հավատը, հիշենք մեր մեծ մանաստեղ ծևակի խոսքը, որ մեզ հավատ է պետք, ոչ հավատալիք, իսկ հավատալիքի առումով, օրինակ աշխարհում մոտ 300 կրոն գոյություն ունի, ամեն մեկի համար իր կրոնն է ճշմարիտը, և այստեղ հիշեցի մի փիլիսոփայի, որ ասում է, եթե պատկերացնենք լուսինը, որը ռեալ գոյություն ունի և արտացոլված է բազում լճակների անձրևաջրերի մեջ, այդ արտացոլանքները դրանք կրոններն են, որը արտացոլում են լուսինը, և այստեղ արտացոլանքի միջոցով խոսել լուսնի մասին այնքան էլ երևի ճիշտ չէ։ Եվ այսպես ես կարծում եմ մտքով Աստծուն ընկալել հնարավոր չէ ըմբռնել, և այսպես ասեմ, ես ինձ համար բանաձև կընդունեի սա, Աստուն մոտենալու երկու ճանապարհ կա, առաջի երկու պայման, առաջի պայմանը նա է, որ Աստուն մոտենալ անհնար է, երկրորդ պայման, գործիր մոռանալով առաջին պայմանը, հիմա ես կփորձեմ սկսել երկրորդ պայմանից, բնականաբար եթե խոսում ենք հավատի մասին, մենք պիտի հասկանանք, որ առանց հավատ, ինչպես Պասկալներ ասում, ինչ տխուր և ինչ ողորմելի է, երբ որ մարդը չի հավատում, ես փորձեմ երևույթը այսպես ներկայացնել, օրինակ Վլադիմիր Սալավյով, բնականաբար ոչ այդ այսօրվա մեկնաբանի մասին է խոսքը, 19-րդ դարի ռուս նշանավոր փիլիսոփա, Սալավյովի գրքում մի հետաքրքիր փաստ հանդիպեցի, նա պատմում է, որ շրջագայելով Սիբիրի խուլ գյուղերում մի հետաքրքիր բան է հայտնաբերում, նախ ինքը ասում է, որ այդ գյուղերում չգիտեին ինչ երկրում են ապրում, այնտեղ ով է երկրի տերը, ցարը, և այլ, և այլը, և իրանք Աստծո մասին գաղափար չունեին,
Բայց ինչն է դա իր ամեն մեկը իր խրճիթում մի անցք էր փորել եւ առավոտները աղոթում էր։ Մոտավորապես այսպես անցք փրկիր ինձ։ Այսինքն այդ հավատի անհրաժեշտությունը անգամ մարդիկ, ովքեր Աստծո մասին չեն լսել, իրենք այդ խնդիրը պահանջը լիարժեք կրում են։ Այս պահին մի փոքր թեթևանանք, նաև հետաքրքիր մի պատմություն հիշեցի, ուղղակի չեմ հիշում, ում մոտ էր դա, կարծեմ, հա, Դաստայևսկի մոտ մի այսպիսի պատմություն կա, փոքրիկ այսպես ակնարկի նման պատմված գոյություն ունի, սյուժեն հետևյալն է, ուրեմն տեղի հոգևորականը հանկարծ լսում է, որ մի կղզի կա, որտեղ ապրում են սրբեր եւ իր հավատացյալները կամաց-կամաց եկեղեցուց օտարանում են, որտեղ նրանք ավելի շատ հավատում են այդ ինքնակոչ սրբերին։ Այս այսպես հոգևոր առաջնորդը, այդ պատրիարխը իրենց ամբոստանում է եւ որոշում է գնալ այդ ինքնակոչ սրբերին տեսության։ Նավակով գնում է այդ կղզին իր թիկնազորի հետ միասին եւ այնտեղ տեսնում է երեք այդ ինքնահարճակ սրբերին։ Այս ինքնակոչները շատ լավ ընթանում են, եւ երբ որ այս հոգեվոր հայրը սրանց հարցում է, այդ դուք ինչով եք զբաղվում, ինչ եք քարոզում, ինչ եք աղոթում, սրանք զարմացած իրար են նայում, որ մենք ոչ մի աղոթք էլ չգիտենք, ոնց թե ինչպես կարելի աղոթք չիմանալ, սուրբ գրքեր է բաժանում, անպայման կարդացեք, այստեղ կսովորեք, ասում են ախր մենք կարդալ չգիտենք, եւ անգիր սովորեցնում է հայր մերը, ասում է գոնե այս անպայման պիտի իմանաք Աստծո աղոթքը։ Եվ մի քանի անգամ կրկնել է տալիս, հետո նավակով հետ գալիս, հանկարծ հետ է շրջվում, տեսնում է այս երեք հոգին ջրի վրայով վազելով գալիս են, մոտենում են եւ ասում են, ոնց էր այդ աղոթքի այս մասը մոռացել ենք, այս հոգևոր հայրը անակնկալի է գալիս, ասում է գնացեք եւ վարվեք, աղոթեք, խոսեք, ինչպես ուզում եք, այսինքն եկեղեցին չի հավատը, եթե մարդը իր մեջ կրում է Աստծոն, եկեղեցու կարիքը չկա։ Այս դեպքում մի փոքրիկ պահել գեղարվեստորեն հիշեցի, երբ որ տերտերը, երբ որ տնից դուրս է գալիս, ասում է ներիր Աստված, ես քեզ լքում եմ, գնում եմ եկեղեցի։ Խոսք են մասին է, որ ամեն մարդ իր մեջ պիտի գտնի իր եկեղեցին, իր հավատը, այդ լույսը, դա շատ կարևոր է, եւ եթե կրում ես, արդեն իսկապես այդ կրոնի հոգևորականի միջնորդությունը այս դեպքում իրոք ավելորդ է։ Մի խոսքով հիմա ես չեմ պատրաստվում, խոսքը այս մասին է, որ վերջապես եկել է մի ժամանակ, որ ամեն մեկս մեր մեջ և մեր շուրջը առաջին հերթին փորձենք հայտնաբերել Աստծուն, և այս դեպքում իհարկե զարմանալի է ժողովուրդ, երկիր, ազգ հասկացողությունը, որտև ազգ և եկեղեցի զարմանալիորեն իրար հետ առնչվող երևույթներ են, որտև ազգը արդեն պատմական, այսպես հազարամյա փորձ կրելով, ի տարբերություն վերը նշված, երբ որ անցքին են աղոթում, մենք հազարամյակների պատմություն ունենք, եւ իհարկե չի կարելի այդ ամեն ինչը մոռանալով, այսպես ինքներս թեկուզ մեր մեջ անցք փորենք եւ փորձենք այնտեղ հայտնաբերել Աստծուն։ Այսինքն քրիստոնեության արժեքը իր հերթին, բայց մենք չմոռանանք, որ դրանից հազարամյակներ առաջ դեռևս մենք ունեինք մեր աստվածներին, եւ այդ հին աստվածները, որոնց ես անկեղծորեն ասեմ հանդիպեցի արևմտյան Հայաստանում շրջագայելիս, զարմանալի հզոր նրանց ուժը, նրանց ներկայությունը, նրանց պատգամը, նրանց ճիչը, այ այդ հեթանոս հսկայական այդ ամրոցները, և մի զարմանալի արվեստի տեսանկյունով ընդհանրացում ասեմ, այ այդ հեթանոս հզոր տաճարները, այ այդ Նեմրութի զարմանալի արձանախումբը մեր աստվածների, Վանի և Բայազետի այդ հսկայական ժայռա կերտ տաճարները, ամրոցները, և նույն քրիստոնեական եկեղեցիները, Անիում, Սուրբ Խաչը վանակղզում, Ախտամարում, այդ քրիստոնեական
եւ ոչ քրիստոնեական այդ մշակութային արժեքները միանշանակ դա նույն մշակույթը արտահայտող երևույթներն էին եւ երկուսն էլ արարված հայ մարդու անճարով այսինքն չի կարելի տարբերակել այլ մինչեւ այս մենք հեթանոս ենք եղել սրանից հետո քրիստոնյա հավատը մեր մեջ ամբողջական է հավատը դա մեր հոգին է մեր կապն է Տիեզերքի հետ եւ դրա համար ամենակարևորը ես սա նաեւ արվեստի տեսանկյունից եմ ասում ճշմարիտ արվեստը չի կարող այ այդ Տիեզերքից անկախ լինել դա գործունեության ոլորտ չի ամեն առավոտ լույսը բացվելիս մենք նորից պիտի հայտնաբերենք ինքներս մեզ, նորից ծնվենք, նորից հայտնաբերենք Աստծուն, այ այդ ժամանակի հետ համընթաց գնալու խնդիրը, որը մենք վաղուց կորցրել ենք եւ արվեստում, եւ կյանքում, այսպես ինչ ասեմ, մեր ավանակը շարունակում ենք նույն ճանապարհով անդադ հեծած ավանակին գնալ, շատ անգամ ավանակից ընկնել, հետո նորից նստել ավանակին, իսկ ավանակի հետ կարելի է ինչ-որ ճանապարհ գնալ, բայց ի վերջո գալիս ես հանգում ես մի կետի, որ տուն մտնելիս ավանակը քեզ հետ չի կարող մտնել, մի քիչ այսպես գեղարվեստորեն, մի քիչ գուցե և կոպիտ ստացվեց, բայց կարևորը նա է, որ մենք գիտակցենք, որ այ այդ ճանապարհը ինչ-որ կետից հետո անպայման ինքներս մեր մեջ պիտի անցնենք Եվ այ մեր այդ հազարամյակների հավատը, մեր հին աստվածներին մեր մեջ գրելը, շատ կարևոր է մեր իրական ինքնությունը բացահայտելու, մեր ազգայինի իրական արժեհամակարգին տեր կանգնելու, այլ կերպ այսպես ասեմ, Աստծո հետ ներդաշնակության բանաձևը ազգի հավաքական հիշողության ակունքներում է անկասկած։ Այս պահին ես մի փոքր մեջբերում կարդամ անգլիացի 20-րդ դարի մեծ բանաստեղծ Թոմաս Էլիոտից, նա այսպիսի մի միտք ունի, ասում է, ներկան վերափոխում է անցյալը, ինչպես և անցյալը վերահսկում է ներկան։ Այս առումով փառք Աստծո մենք փառահեղ անցյալ ունենք, ժամանակային առումով անընդգրկելի իր բարձրագույն արժեքներով եւ անպայման այդ անցյալը վերահսկում է անպայման մենք պիտի հաշվետու լինենք արժանին լինենք այդ ամեն ինչին իսկ դա հավասարակշռելու համար մեր այսօրվա ներկայի հետ շատ կարևոր է դրան համարժեք տեսիլ ունենանք վաղվա երկիր կայացնելու ահա եւ եկանք ամենակարևոր կետին ինչ երկիր ենք կայացնում, որն է տեսիլը, որը պիտի համարժեք լինի եկեղեցու, հոգևոր դաշտի, մեր մշակութային ինքնության հետ համարժեք լինի, եթե դա, մենք ապրում ենք օրվա խնդիրներով, մեզ պարտադրված թեմաներով, դրսից կառավարվող, ինչ-որ անհեթեթ գործընթացով, բնականաբար մենք դադարում ենք նաև այդ անցյալի արժեքները գրելով, այդ դեպքում անհեթեթ է խոսել, եկեղեցին դառնում է, ոնց որ այսօր, ինքնաբավ և հասարակությունից կտրված անհասկանալի մի երևույթ, երբ որ ինքը այսօր ամենահզոր լիցքերը պիտի թելադրեր մեր ժողովրդին։ Իսկ իշխանությունից շատ բան չի կարելի պահանջել, որտեվ եթե մենք խոսում ենք հավատի մասին, մենք չենք խոսում որպես կրոն, մենք խոսում ենք մարդու լիարժեք լինելու մասին։ Եթե մարդ իր ազգային նկարագիրը պատմական այդ հսկայական ներուժով ինքը իր մեջ չի կրում, նա չի կարող, իրավունք չունի որևէ ազգի հանդեպ պատասխանատվության չնչին խնդիր ընդամենը նույնիսկ գրելու։ Այդ դեպքում ինչ խոսենք իշխանությունների մասին, մանավանդ փառամոլությունը, փառասիրությունը հակառակ է հավատին, հավատացյալ մարդը չի կարող փառասիրել լինել։ Հավատացյալ մարդը արդեն իմաստավորված է ապրում, իսկ մեր իշխանավորները առաջին հերթին այն նրանց զրկիր աթոռից, նրանք կդադարեն գոյություն ունենալուց, այսինքն նրանց փոխարեն մտածում է աթոռը։ Եվ սա միայն մեզ մոտ չէ, ամբողջ պրոբլեմը, խնդիրը նա է, որ այ մարդկության ստեղծած արժեքները ոչ մի կերպ չեն արտացոլվում երկիրը, աշխարը, այդ կառավարող և բացահայտ և նրա այդ գաղտնի օղակները, նրանցից ոչ մեկի մոտ չկա այդ հոգևոր պատասխանատվությունը։ Եվ ես հույս ունեմ, որ այս ճգնաժամը, որը բնականաբար առաջին հերթին հենց դրա արդյունքն էր,
հենց այդ կառավարման համակարգերի ոչ մարդկային, միայն նյութական, միայն շահեկան, այդ գործունեությունը չէր կարող չհանգեցնել բառացիորեն այս կորոնա կոչվող մարդկության դեմ ուղղված պատերազմին։ Եվ ես մի բան հստակ կարող եմ ասել, որ հոգևոր դաշտում միշտ հավասարակշռությունը գոյություն ունի, եւ այդ առումով դրա հակակշիռը իհարկե են լուսավոր, ոգեղեն, հզոր լիցքերն են, որոնք անպայման կան, եւ դա չտեսնելը առավել եւս դրանցով թելադրված նաեւ ինչ որ գործընթացներ, հատկապես իշխանական համակարգում, եթե դրան հասու չեն, դա շատ վտանգավոր է, դա շատ աղետալի է։ Այսինքն մարդ, երբ որ ինքը իր գործունեությունը զրկում է տիեզերքի դաշնակցությունից, այսպես փորձենք ներկայացնել, օրինակ նույն Թրամպը շատ հետաքրքիր հայտարարություն արեց, որ այդ գլոբալիստական, այդ լիբերալ քաղաքական դաշտը, քաղաքակրթությունը իրեն սպառել է և ապագան պատկանում են երկրներին, ժողովրդներին, ովքեր կհենվեն իրենց ազգային արժեքների վրա։ Զարմանալի էր այդ հայտարարությունը աշխարհի ամենահզոր պետության լիդերի կողմից։ Այսօր մենք գիտենք, որ ինքն էլ պայքարում է շատ ավելի հզոր ուժերի դեմ, և այստեղ ամենակարևորը նաև, որ մենք պիտի կարողանանք գիտակցել, որ այդ պայքարը յուրաքանչյուրից մեջ է գնում, ամեն մեկս այդ կռվում մեր դիրքը պիտի պաշտպանենք, բարիկադի ճիշտ կողմում լինենք, որտև այդ մասին էլի ենք խոսել, այդ համաշխարհային այդ հզոր ռազմաճակատի գիծը անցնում է ամեն մեկիս միջով, և այս դեպքում ամենատխուր ինձ համար նա է, որ այդ, այսպես ասենք, առաջադիմության բարիկադի վրա կանգնածները հոգևոր սնունդ չեն ստանում, այդ առողջության բացիլներ չեն ստանում, և դրա առաջի, այսպես ուղորթող առաջի հաղորդիչը դա պիտի լինի տիեզերքի միջոցով այդ իմպուլսները զգացող արվեստագետը։ Իսկ այսօր արվեստը ամենահիվանդություն տարածող բացիլներից մեկն է։ Ընդամենը ասեմ, հեռուստատեսություն և ամեն ինչ բաց կլինի։ Եվ այսպես ես բանաձևը մոտավորապես կներկայացնեի այսպես. Եկեղեցին իհարկե պիտի լինի ազգային, իսկ ազգը պետք է լինի հոգևոր։ Այս դեպքում անհնար է չհիշել մեր մեծ հայրենակցին, Նժդեհին, ցեղակրոն գաղափարը, Նժդեհը, որը ցեղի կամքը աստվածացնում էր։ Մենք մինչև այսօր այդ երևույթը խորապես չենք ընկալում։ Պատահական չի, որ նույն Ռուսաստանում հատկապես Նժդեհյան հականժդեհյան գործունեությունը այսպես ֆաշիզմի շրջանակով է տարածվում, որը ֆաշիզմի հետ բացարձակապ չունի։ Նժդեհը չի ժխտում և չի նսեմացնում ոչինչ, անգամ նույն քրիստոնեության հետ կապված նա քրիստոնեությունը ոչ թե ժխտում է, այլ իմաստավորում է ազգասիրությամբ և ազգի այդ կամքը որպես ամենահզոր արտահայտություն, դրա մեջ տեսնում է նաև եկեղեցին, տեսնում է հավատը, տեսնում է մեր հազարամյա հավատը, որը անբաժանելի է մինչ քրիստոնեությունն ու քրիստոնեությունը, և այդ ամեն ինչի հենքը ազգային մեր ազգի արյունն է, և ազգի մակրությունից է կախված ըստ նրա մեր ազգի ապագան, և ընդհակառակ այդ ազգասիրության պակասն է, ում Նժդեհը բնորոշում է որպես ազգի տականք, որտև այդ արատից են ծնվում բոլոր նողկալի երևույթները։ Եթե չկա ազգայինի գիտակցությունը արվեստագետի, ընդհանրապես մարդու, հատկապես քաղաքական գործչի մոտ, նրա արժեհամակարգը չի կարող կեղծ չլինել և վտանգավոր չլինել։ Եվ մեր այս հաղորդման ներկայացումից ելնելով որպես գերխնդիր, ամենակարևորը մեր այսօրվա խոսակցության, ես համարում եմ այ այն գերխնդիրը, որ այսօր մենք ամեն մեկս մեր մեջ պիտի հայտնաբերենք Աստծո հետ կապը, ազգայինի միջոցով մեր ինքնության արժանապատիվ կեցվածքը, և այդ դեպքում ոչ մի թշնամի իզորուչը մեզ խեղել մեր բնական դեպի լույս տանող ճանապարից։ Սա բարձրագոչ խոսքեր չեն,
ճշմարիտ, գեղեցիկ, լիարժեք ապրելու համար, ընդամենը պիտի ապրել, այդտեղ ուրիշ բանաձևեր չկան, ուղղակի պիտի արթնանալ և ցանկացած պահից փորձել արժանավոր երկրի ամենա վստահ և այսպես հպարտ կեցվածքով մոտենալ երևույթներին և այդ դեպքում ամեն ինչ իր տեղն է ընկնում, բայց ամենա էականը նա է, որ այդ կեցվածք ունենա են մարդիկ, ովքեր ումից կախված է նաև որոշակի ոլորտներ կարգի բերելու խնդիրը։ Այդ առումով մենք ահռելի աշխատանք ունենք հոգևոր ոլորտում, կրթությունից, գիտությունից, մշակույթից, մինչև արվեստի օջախներ, այդ բանի հանդեպ անտարբերությունը, դա անտարբերություն է մեր վաղվա հանդեպ, դա անտարբերություն է մեր արյան բաղադրության հանդեպ, դա անտարբերություն է մեր հավատի, մեր ազգի, մեր ինքնության, մեր ապագայի հանդեպ։ Ամեն ինչ սկսում է այդտեղից։ Մենք պիտի կարողանանք այդ արթնանալ, ընդհանեն արթնանալու խնդիրն է, և հասկանանք, որ այդ Աստծո հետ հաղորդակցվելու ամենակարևոր գործոնը դա ուրախությունն է, մեզ անթատ վախ տագնապեն ներշնչում, մենք պիտի հասկանանք, որ եկեղեցին դա ուրախության տուն է, որ եթե քրիստոնեության մասին ենք խոսում, որ Քրիստոսը ուրախ Աստված է, և այնտեղ նույնիսկ եկեղեցին ինչ որտեղ ես խուսափում եմ գնալ, որտեղ այնտեղ ես տեսնում եմ միայն պրոբլեմ ունեցող, խեղճ, հիվանդ մարդկանց, իսկ այնտեղ ես ուզում եմ ուրախ մարդու հանդիպել, որը գնում է իր ուրախությունը կիսել Աստծո հետ, դրանով է շատանում հասարակական ուրախությունը, բայց դրա համար չարժի եկեղեցի գնալ, եթե մենք դա կրում ենք, մենք արդեն Աստծո հետ ենք, եթե մենք այդ ուրախության իմպուլսները մեր մեջ կրում ենք, վաղվա հանդեպ հավատը կրում ենք, մենք արդեն Աստծո հետ ենք, մենք ամեն օր բացվող արևի հետ ենք, հայ ժողովուրդը, որ հազարամյակներ պաշտել է արևին, դա հենց ուրախության, դա ամեն առավոտ լույսի մասնիկը կրելու խնդիրն է, այս պահին ես մեջ բերեմ նաև մեր միջնադարյան մեծ բանաստեղծ Կոստանտին Երզնկացու խոսքերը, երանելի է այն մարդը, ով բաժին ունի առավոտյան լույսից, այսինքն Աստված, կրոն, եկեղեցի, դա բնությունն է, դա երկինքն է, դա տիեզերքի հետ հաղորդվելն է, դա մարդու և տիեզերքի ներդաշնակությունն է, որը ամեն օր լույսը բացվելու հետ մեզնից պահանջվում է, և այդ միաձուլումից է սկսվում բոլոր բարձր արժեքները, ամենաստորին շերտից սկսած, ես նկատի ունեմ քաղաքական դաշտից, մինչև ամենավերին արվեստի գործունեությունը։ Բարեկամներ, օրինակ ինձ շատ հարազատ էր նաև նման մի տող հանդիպեց, բուդդիզմի մեջ մի այսպիսի հետաքրքիր արտահայտություն կար, Բուդդան ասում է, եթե մրսում եք, ես էլ ձեզ հետ եմ մրսում, այրեք իմ փայտե կորքերը և տակացեք, խոսքը էլի մեր մեջ եղող Աստծուն սպասարկելու մասին է, ուրիշ երջանկություն չկա, և էլի միշտ գալիս և հանգում է են մեր խոսակցյուն ենք ետին, որ ես ուզում եմ այդ գիտակցյունը տեսնել իշխանավորի մոտ, օրինակ ես հիմա իհարկե շատ մեծ շրայլություն կլիներ, եթե մենք պատմության օրինակով ակնկալեինք, որ մեր հոգևոր դաշտը առողջանար, շնորհիվ Պերիկլեսների, Մեդիչիների, այն նույնիսկ Հռոմի պապը, որը ես նկատի ունեմ պատմական, նույն Միքելանջելոյի օրոք, մենք հիշում ենք, թե ինչ հզոր երևույթեր, երբ որ պապերը հովանավորում էին նույն Միքելանջելոյին, Լեոնարդոյին, Ռաֆայելին, բայց չմոռանանք, որ այն նույն Միքելանջելոյի օրոք նրա գործունեության շրջանում մոտ 12 պապ փոխվեց, և ընդամենը 2-3 էին, որ գիտակցում էին դա և հովանավորում էին այդ արվեստը, մնացածների դեպքում Միքելանջելոն պայքարում էր, այսինքն նույնիսկ եկեղեցու առաջնորդ այդ հոգևորի գիտակցությունը չուներ, մենք հետո գիտենք, թե ինչ ահռելի ճիշտ հակառակ գործունեությունը ծավալվեց միջնադարյան այդ ինկվիզիցիայի շրջանում, և այդ ինկվիզիցիայի հետ էլ հետարքիր մի շերտ գոյություն ունի, իհարկե մենք չենք կարող ասել, որ նրանք տգետ էին, որ նրանք համարում էին, որ
երկիրը դա հարթ է եւ այդ կրյանների թե փղերի ուսերին է ընդամենը բնականաբար նրանք իմանալով գիտությանը փորձում էին տեղ չտալ որտեվ այդ գիտությունը նրանք նաեւ գիտակցում էին թե ուր է հասնելու մարդուն մարդը պիտի հավատը չկորցնի եւ իհարկե դա բերեց հանգեցրեց աստուն ինչպես ասացինք երկնքին վտարելուց եւ եթե նրանք գիտության համար մարդուն այրում էին դա էլ իրենց հավատամքն էր որ մարդուն հավատին պահելու իրենք հզոր առաքելություն ունեն բայց բնականաբար շատ ավելի զորեղ է Այն գիտակցությունը, որ ամեն մի ճանաչողություն մեծացնում է աստծուն մոտենալու ճանապարհը։ Բարեկամներ, այդ առումով էլի ուզում եմ ամենակարևորը արժևորել, որ եկեղեցին և ազգը, դրանք մի ընդհանուր հասկացություն են նաև ինչ որտեղ եկեղեցի այս դեպքում նկատի ունեմ հավատը լույսի հանդեպ որը հատկապես մեր ժողովրդից եթե խլում ես եթե ժողովրդին փորձում ես խավար պարտադրել փորձում ես աչքերը կապել այս ժողովրդը երբեք բռնատիրություն ինքը չի ստեղծել Եվ այսօր ժամանակի ընթացքում տեսնում ենք այդ պահերին ոնց է հայ ժողովուրդը որբանում, որտև ամենա աստծուն իր գրող, մեջ գրող մարդը դա ազատ մարդն է, ազատ մտածողությունը դա ամենակարևորն է, եւ նույնիսկ այդ ռուսական, ցարական, այդ ամենաճնշիչ մեխանիզմի մեջ հանկարծ ծնվում էր ազատության մեծ երգիչը Միքայել Նալբանդյանը, Եվ մեր բոլոր մեծագույն երևույթները իրենք եղել են նաև ազգային գործիչներ։ Եթե հիշենք մեծ մտավորականը, Նարեկացուց սկսած, Սայաթ Նվա, էլ չեմ խոսում մեր օրերը, Չարենց, մինչև Սևակ, Կոմիտաս վերջին հաշվով, բարեկամներ, այդ մեծ արժեքների դեպքում նրանք բոլորն էլ իրենց մեջ կրել են մեծ հավատ և ազգային գործիչ լինելու, ազգին, ազգապաշտ լինելու այդ մեծ առաքելությունը, այն մեծ արվեստագետը, եթե անգամ դրսում է ապրում, լինի Արշիլ Գորկի, Շառլ Ազնավուր, թե Վիլյամ Սարոյան, նրանք այնքան մեծ չէին լինի, եթե նաև չունենային իրենց ազգային հպարտությունը, դա շատ կարևոր հատկանիշ է կապվելու համար մեր բաժին երկնքի հետ, մեր ոգեղեն անցյալի հետ, և այսօր մեզնից խլում են նաև ազգասիրությունը։ Ժողովրդին այսպես ոչացնելու համար, այ հիշենք, սովետական դարաշրջանում եկեղեցիները փակելով, աստծուն արգելելով, նաև ոչնչացվում էր դրա հետ միասին ազգայինը։ Այսօր պրոգրեսը մի քիչ այլ կողմից է, նրանք կարողանում են եկեղեցին ոչնչացնել, ոչնչացնելով ազգայինը։ Ամբողջ աշխարհում ազգայինի հանդեպ վերջի տասնամյակներում գնում էր այսպես չհայտարարված պատերազմ, եւ անգամ մեր ինքնությունը, անկախ պետականությունը ձեռք բերելուց հետո, մենք ազգային դաշտում շատ ավելի մեծ կորուստներ ունեցանք, քան ունեինք նույն սովետական այդ բռնակալության օրոք։ Եվ բարեկամներ, էլի այս շրջադարձը, աստծուն վերագտնելու շրջադարձը ամեն մեկս մեր մեջ պիտի գտնենք, մեր մեջ պիտի գտնենք մեր լեզուն, մեր ազգային նկարագիրը, մեր հավատը, առաջին հերթին արթնանալով եւ այդ մեր ազգային արժանապատվությունը կրելով, այս պահին նաեւ ես կարդամ մի փոքրիկ մեջբերում Թոմաս Էլիոտից։ Ներողություն, այս պահին ես Հերման Հեսեի մի հետաքրքիր դատավորություն կարդամ, ինքը ասում է ամեն մեկս ունենք մեր սրբության սրբոցը, մենք դա կարող ենք հայտնաբերել լռության մեջ, այլ լռության մեջ մեր ինքնության խորքերում, այդ տիեզերական հավերժ լռության մեջ ինչ որ անլսելի ձայներ գոյություն ունեն։ Եվ այդ ձայների ակունքը, ձայներից այն կողմ գտնվում է մեր իրական հայրենիքը։ Եթե մենք ամեն օր փորձենք հաղորդվել մեր ներսում տիեզերքի հետ, դա մեր անկախության, մեր ազատության ամենահզոր գործոնն է։ Եվ այդ տեսակ մարդիկ նաև չեն կարող իրար չզգալ, չեն կարող իրար չմիավորվել։ Եկեք հայտնաբերենք մեր հայրենիքը մեր մեջ, մեր շորջը, նաև դիմացինի աչքերի մեջ,
Եվ այդ դեպքում կկայանա մեր լիարժեք հայրենիքը։ Եվ խոչընդոտը միայն մեր արվեստն է, մեր իշխանավորներն են, եւ օր առաջ պիտի կարողանանք այդ գիտակցությունը թելադրել նրանց, որտեւ ճշմարտությունը շատ վարակիչ է, որքան էլ այս խոսակցությունները, այս թեմաները թվան ճոռոմ, այսպես ոնց ասեմ, ինքնաբավ եւ ոչ կյանքային, դրանք իրենց մեջ գաղտնի կոդեր են կրում, եւ եթե ես չեմ ասում ճշմարտությունը, հասու չեմ ճշմարտությունը ասելու, ես մի բան կարող եմ ասել, որ այս մտահոգության զրուցելու դեպքում ճշմարտությունը ներկա է, եւ ես ապավինում եմ այն ճշմարտությանը, որը դուք ինքներդ կզգաք, ոչ թե իմ խոսքի, այլ այն պահանջի պայմաններում, որը հաստատ գոյություն ունի տիեզերքում հենց այս պահին, եւ իրան չճանաչել, իրան չսիրելը, եւ փոխադարձ այդ ճշմարիտները չհայտնաբերելը, ես այսպես ասեմ, իմ հերթական չիրականացված սցենարներից մեկում այսպիսի մի նախադասություն կա. Մենք իրավունք ունենք Աստծուն չհավատալու, բայց իրավունք չունենք այնպես ապրել, որ Աստված մեզ չհավատա։ Բարեկամներ, գուցե եւ ես ինչ որ մեղ գործեցի, փորձելով մտնել մի ոլորտ, որի մասին չեն խոսում, բայց որի պահանջը այսօր ամենապահանջվածն է, խնդիրը փորձել երկիրը մեր ներսում, Աստուն մեր ներսում հայտնաբերել, նաև մեր ազգային արժանապատվության, մեր ազգի, մեր հազարամյակների պատմության, նաև այս դեպքում որպես ուղեկցող ունենալով նժդեհին, որը մեր եկեղեցին համարում է մեր ազգության, մեր ազգի արյունը, սրբազան արյունը, այս ազգ եկեղեցի հասկացողությունը որպես մեր ներքին, մեր ինքնության վկայագիր փորձենք հայտնաբերել, եւ թույլ տվեք ավարտել հաղորդումը մեծ լուսավորիչ, ես կասեի այսպես ցինիկ լուսավորիչ Վոլտերի հետեւյալ նախադասությամբ. Աստված իմ, եթե կաս, փրկիր իմ հոգին, եթե այն կա. Շնորհակալություն բարեկամներ, եւ իհարկե բարի արթնացում եւ բարի լույս։